Տեղի ունեցավ Սերժ Սարգսյան Իլհամ Ալիև հանդիպումը Վիեննայում ավելի բարձր մակարդակով ոչ միայն Մինսկի խմբի համանախագահներն, այլև համանախագահող երկրների արտաքին գործերի նախարարները եւ փաստորեն պայմանավորվածություն է ձեռք բերել վերահսկող մեխանիզմների ներդրման հետ կապված։ Սա եղել է Մինսկի խմբի հիմնական արևմտյան համանախագահների նախաձեռնություն, ամեն դեպքում Ռուսաստանը երբեք սրա մասին չի խոսել, եթե խոսել է միայն այս քառորյա պատերազմից հետո։ Ինչ է կարծում, արդյոք դոմինանտությունը ինչ որ չափով համանախագահության մեջ եւ ընդհանուր կոնֆլիկտի կարգավորման շուրջ փոխվում է։ Չեմ կարծում, որ փոխվում է դոմինանտությունը։ Ռուսաստանը միշտ էլ ունեցել է դոմինանտություն, ունի եւ շարունակելու ունենալ։ Ինչ վերաբերում է համանախագահ երկրների արտգործնախարարների մասնակցությանը, ապա դա պետք չի դիտարկել միայն Արցախի հիմնախնդրի հետ կապված, որովհետև միաժամանակ ընթանում են նաև Սիրիայի հարցով բանակցություններ, որտեղ նախարարները անպայմանորեն պետք է ներկա գտնվեն, եւ սա համընկել է, եւ եթե հետևեք միջազգային լրահոսին, շատ պարզ հստակ երևում է, որ Ղարաբաղյան թեման այդ ամբողջ համատեքստում եղել է կողմնակի թեմա։ Այսինքն այնպես չէ, որ համանախագահ երկրները ամբողջ ուշադրությամբ կամ մեծ նվիրումով լցվել են խնդիրը լուծելուն։ Ինչ վերաբերում է մոնիտորինգի մեխանիզմներին, ապա դրանք ինձ համար ունեն զրո նշանակություն եւ զրո կարեւորություն։ Իհարկե բարոյական առումով որոշակի կարեւորություն այնուամենայնիվ ունեն, բայց պրակտիկ առումով դրանք զրոյական են, որովհետեւ բոլորն էլ հենց այս պահին էլ գիտեն, թե ով է հարցակվել, ով է ինչ արել, ռազմական հանցագործությունները, պատերազմական հանցագործությունները, որոնք գործել է Ադրբեջանը, փաստագրված են, ներկայացված են աշխարհին, եւ բոլորն էլ գիտեն, բայց որևէ մեկը չի դատապարտում։ Սրանից պետք է մենք նաեւ դասեր քայենք այն առումով, որ մեր քիչ ավելի կոշտ գործողությունները նույնպես չեն դատապարտվելու, որովհետեւ այնպես չէ, որ չեն դատապարտում միայն Ադրբեջանին։ Պարոն Արտրոսյան, հայկական կողմը կարծես ընդհանուր առմամբ գոհ է այս հանդիպումից։ Սերժ Սարգսյանն է իր ասուլիսում ինքնաթիռում ամեն դեպքում նշել է, որ դժգոհություն կարծես թե չկա, եւ նշել է նաեւ, թե չի կարծում հենց վաղվանից իրավիճակը կլավանա, բայց մոտ է դրան, եւ Սերգեյ Լավրովն էլ իր խոսքում նշել է, որ պայմանավորվածությունը լինելու հետագա հանդիպումների հետ կապված։ Դուք որ մշտապես նշել եք, որ այս կոնֆլիկտը ունի միայն ռազմական լուծում եւ չկա դիվանագիտական, այս հանդիպումից հետո փոփոխություն ձեր տեսակետում կարող է լինել, թե ոչ, եւ իսկապես հնարավոր է ինչ-որ դիվանագիտական տարբերակ, ինչ է կա։ Ես ավելի եմ հաստատվել իմ տեսակետում այս հանդիպումից հետո, եւ գիտեք, նախագահի հարցազրույցը օթանավում իմ կարծիքով ուղղված էր նախ եւ առաջ դրսի լսարանին։ Մենք պիտի դա նկատի ունենանք, եւ նախագահն արեց ակնարկ այն մասին, որ չնայած Ադրբեջանի նախագահի սրտառուջ հավաստիացումներին, այնուամենայնիվ ինքը չի հավատում դրանց, եւ կարծում եմ միայն նախագահը չէ, որ չի հավատում դրանց, որևէ ողջախոհ եւ ողջամիտ մարդ չի հավատում Ադրբեջանի որևէ քայլի։ Հիմա ինչ, այսինքն պատերազմից հետո ստեղծեցին մի իրավիճակ, երբ Հայաստանում սկսեցին խոսել ադրբեջանցիները, Հայաստանում ստեղծեցին մի իրավիճակ, որը զարմանալիորեն հայկական հասարակությունը, որին արձագանքեց, հետևյալ կերպ մոտավորապես, որ պետք է գնալ բանակցությունների, պետք է խոսել, պետք է ձգտել խաղաղության, թանկ է զինվորների կյանքը եւ այլն, այսինքն բոլորովին հակառակ ռեակցիա եղավ Հայաստանում, ինչպեսին պետք է լիներ, պետք է հասկանայինք, որ բանակցությունները ընդհանրապես արդյունք չեն տվել, եւ հետեւաբար հետագա բանակցությունները ավելի արդյունք չեն տալու, եւ բացի դրանից դա շանտաժ էր, պատերազմը Ադրբեջանի կողմից, պրակտիկ քայլեր գրավելու Ղարաբաղը, որը եթե չստացվեր, դրա հետևանքը պետք է լիներ շանտաժը Հայաստանին հակելու եւ մղելու դեպի շատ-շատ ավելի մեծ զիջումների, քան այն, ինչ եղել է բոլոր տխրահրճակ փաստաթղթերում։ Որովհետեւ այդ փաստաթղթերում փոխզիջում անգամ, չգիտեմ Ադրբեջանը ինչ պիտի զիջեր, պիտի զիջեր կարգավիճակ, թե պիտի զիջեր խաղաղություն մեզ։ Հիմա ստեղծվել է մի իրավիճակ, որ մեր հասարակության, մեր ժողովրդի մի մասը զարմանալիորեն մուրում է խաղաղություն Ադրբեջանից։ Եվ այս առումով
իմ տեսակետները շատ ավելի են ամրապնդվել եւ շատ ավելի եմ ես համոզվել նրանում, որ Ադրբեջանը որևէ կերպ չի ձգտում խաղաղության, ընդհակառակը ձգտում է մեզ բարոյալքելով, մեզ բարոյազրկելով, մեզ հարվածելով եւ ռազմական արմով նաեւ արնակամ անելով, մեր մեջ ակտիվացնել դավաճանական ձայները գնալու ավելի մեծ զիջումների, անընդհատ շարունակելու խաղաղբանակցային պրոցեսը եւ այլն, որոնք առկա են հասարակության մեջ, հատկապես առաջին նախագահի հետևորդների բանակում, եւ սրանով իրենք հաշվարկել են հասնել իրենց վերջնական նպատակին։ Եթե մեր հասարակությունը շարունակի կույր եւ խուլ լինել այնպես, ինչպես գոնե այս պահին է իր մի զգալի մասով, ապա կարծում եմ, որ ադրբեջանցիները կհաջողեն իրեն ծրագրում։ Այսինքն հետագա հանդիպումները, այդ պայմանավորվածությունները, ինչպես Լավրովն է նշում, հետագա հանդիպումների համար հունիս ամսին Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահները լրացուցիչ կքննարկեն եւ այլն, որովե արդյունքը ստեյության չեն տալու։ Ինչ արդյունք են տվել 25 տարիների ընթացքում կատարված բոլոր տեղի ունեցած բոլոր հանդիպումները? 0։ Հիմա պատերազմից հետո պիտի արդյունք տան, պատերազմը շանտաժի մեթոդ էր նաև, ես արդեն նշեցի այդ մասին։ Իհարկե կարող են արդյունք տալ, լավ դրական արդյունք տալ Ադրբեջանի համար, եթե մեր քաղաքացիների մի մասը սկսի շատ ավելի ակտիվորեն լոբինգ անել զիջումների, փոխզիջումների եւ այլնի մասին։ Ես դժվարանում եմ հավատալ այնուամենայնիվ, որ մենք ընդունակենք կորցնելու իրականության զգացումը։ Նույնիսկ Ռուսաստանը, որ ձեր խոսքի սկզբում նշեցիք, որը դոմինանտ դեր ունի եւ չնայած այս հանդիպումը ստեյության արևմտյան նախաձեռնությամբ եղավ եւ իրենց առաջարկն ընդունվեց հանդիպման արդյունքում, նույնիսկ Ռուսաստանը չի կարողանալ զսպել այդ ագրեսիան, որովհետեւ կարծես Ռուսաստանին մշտապես ձեռնտու է եղել այս ոչ պատերազմ, ոչ խաղաղություն, ընդհանուր առմամբ արկախված իրավիճակը կոնֆլիկտի տարածաշրջանում։ Ես դժվարանում եմ ասել, թե ինչ է նշանակում նույնիսկ Ռուսաստանը, նույնիսկ ոչ ոք չի կարողանալ զսպել Ադրբեջանի ագրեսիան, որովհետև երկիրը ունի հստակ գաղափարախոսություն, պատրաստվել է երկար տարիներ իր ազգային գաղափարախոսության, այսինքն իր տեսիլքի, իր սեփական ապագայի տեսիլքի առանցքը եւ նաեւ ներկայի, կազմում է Լեռնային Ղարաբաղի անեքսիան, գրավումը, հայկական տարի ոչնչացումը, հետո նաև Հայաստանի ներկայիս հանրապետության տարածքի գրավումը։ Ասենք այսպես ահասարսուր բաներ չեն ազգայնական ոգով ասվող, սա ուղղակի փաստ է պատմական, պրիմիտիվ ճշմարտություն է, որը պատմաբանները գիտեն։ Հիմա ինչ պիտի փոխվի կամ ով պիտի կասեցնի, այսինքն ով է կասեցնում Թուրքիային այն գործողությունները կատարել, որոնք նա կատարում է Սիրիայի տարածքում կամ ընդհանրապես Մերձավոր Արևելքում, ով է ընդհանրապես կասել, Եվրոպան չի կարողանում կասեցնել եւ ենթարկվում է Թուրքիայի սարսափելի շանտաժին միգրանտների մասով, որոնք փախստականներ են կոչվում, եւ Եվրոպան ամբողջովին հանձնվել է Թուրքիային։ Հիմա դուք կարծում եք, որ ինչ որ մեկը կկարողանա կասեցնել Ադրբեջանին։ Ադրբեջանը Ռուսաստանի վասալը չէ եւ Ադրբեջանը Ռուսաստանի բարեկամն անգամ չէ, որպեսզի Ռուսաստանը կարողանա լուրջ ճնշումներ իրականացնել։ Ռուսաստանը կարծում եմ կփորձի ինչ-որ ճնշումներ իրականացնել, բայց էֆեկտիվ եւ արդյունավետ ճնշումներ կասեցնելու իր ագրեսիայի նկարտումները չի կարողանա։ Եվ ենթադրենք, ասենք թե 5 տարով հնարավոր եղավ անգամ, ենթադրենք հիպոթետիկ կասեցնել, 5 տարի հետո չի անելու Ադրբեջանը, իհարկե անելու։ Պարոն Մարտիրոսյան, այդ դեպքում մեր ներքին ներուժը, եթե մենք գնում ենք պատերազմի, արդյոք բավարար է, մենք ունենք հզոր մարտունակ բանակ, մենք անընդհատ պարծենում ենք մեր զինվորների մարտական ոգով, բայց միայն ոգին բավարար չէ։ Այս օրերը ցույց տվեցին, որ թե ներսում կոռուպցիայի մակարդակը եւ թե ընդհանրապես մեր արտաքին քաղաքական դիվանագիտական ձախողումները, երբ մենք չունենք հստակ դիվանագիտական կորպուս նաեւ դրսում աշխատելու, մեր ներուժը բավարար է պատերազմական գործողությունների պատերազմի միջոցով հաղթելու համար Ադրբեջանին։ Ուրիշ հաղթանակի տարբերակ չունենք եւ ուրիշ տարբերակ բացի հաղթանակից նույնպես չունենք։ Եթե դուք ունեք կացինով կանգնած մեկը ձեր գլխավերևում, որը որևէ կերպ հետ չի կանգնելու իր մտքից մի քանի վայրկյանի ընթացքում ձեզ գլխատելու, դուք մտածելու եք արդյոք որքան ներուժ ունեք, որքան ուժ ունեք, որքան հնարավորություն ունեք, ինչպիսի վնասվածքներ կարող է ստանալ, եթե պաշտպանվեք, թե ուղղակի պաշտպանվելու եք, թե ուղղակի անգամ մերկ ձեռքերով կռվելու եք։ Այսինքն այս հարցերը նույնպես ես համարում եմ դավաճանական։ Երբ ասում են դարձյալ հիմնականում սա գալիս է պես առաջին նախագահի հետևորդների մետաստազներից, որ ներուժ չունենք,
զոհերը, որ կարող ենք տալ եւ այլն եւ այլն, մենք ուղակի այլընտրանք չունենք։ Թող ցույց տան այլընտրանք, բանակցություններ դա ցնդաբանություն է։ Բանակցությունները ընդհանրապես որևէ արդյունք երբեք եւ երբեւե չեն տվել Ադրբեջանի հետ եւ չեն էլ տալու։